Նոր սկանդալ Թրամփի նախընտրական արշավին ռուսական միջամտության շուրջ, այս անգամ գլխավոր դերում Թրամփ կրտսերն է։ The New York Times-ը գրում է, որ ընտրությունից առաջ Թրամփի ավագ որդին հանդիպել է ռուս փաստաբան Նատալիա Վեսելնիցկայի հետ, որը նրան խոստացել էր Հիլարի Քլինթոնին վարկաբեկող տեղեկություն փոխանցել։ Թերթն այս հանդիպումը դիտարկում է Թրամփի նախընտրական արշավին օգնելու պարբերականի ձևակերպմամբ ռուսական կառավարության ջանքերի մասին։ Թրամփ կրտսերը հանդիպման փաստը չի հերքել։ Այնպիսի տպավորություն է, թե ես միակն եմ, որը նախընտրական շրջանում հանդիպման է գնացել հակառակորդի մասին տեղեկություն ստանալու համար։ Այդ հանդիպումն արդյունավետ չէր, բայց պետք էր գնալ ու լսել։ Խոսել ենք 20 րոպե հիմնականում Միացյալ Նահանգների քաղաքացիներին ռուս երեխաներ որդեգրելու արգելքի մասին։ Հանդիպմանը ներկային եղել Թրամփի նախընտրական շտաբի նախագահ Փոլ Մանֆորդն ու նախագահի փեսան Ջարեդ Քուշները, իսկ հանդիպման միջնորդ կազմակերպիչ Նեմին Ագալարովն էր, ռուս-ադրբեջանական փոփի աստղ Ռուսաստանի խոշորագույն շինարարական ընկերություններից մեկի Crocus Group-ի սեփականատիրոջ որդին։ Փոփաստղի հետ Թրամփերի ընկերությունը խոր արմատներ ունի։ 2013-ին նախագահ Թրամփը նույնիսկ հայտնվել է երգչի Another Life տեսահոլովակում։ What's wrong with you, Emin? I'm really tired of you. You're fired. Պաշտոնական Կրեմլը հերքել է տեղեկությունը, թե փաստաբան Վեսելնիցկայան սերտ գործակցում է Ռուսաստանի կառավարության հետ։ Թրամփը նույնպես բազմիցս հերքել է նախընտրական գործընթացի վրա Ռուսաստանի ազդեցության մասին մեղադրանքները, բայց G20-ին Պուտին-Թրամփ սպասվածից ավելի ջերմ հանդիպումն ու թարմ սկանդալը ընդդիմադիրների համար մեղադրանքների նոր առիթ հանդիսացավ։ Գանե Ղազարյան, ժամանակական։